Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի նախագծով նախատեսվում է Արցախի Հանրապետությանը տրամադրել աջակցություն 144 միլիարդ դրամի չափով։ Նկատենք, այս իշխանությունների կողմից Արցախին օգնելու թեման մշտապես է ներկայացվել եւ հաճախ մանիպուլատիվ փաստեր պարունակելով։ Օրինակ 2022 թվականի հուլիսի 15-ին ազգային ժողովում վարչապետ Նիկոլ Փաշինյանը 2021 թվականի պետբյուջեի կատարողականի քննարկման ժամանակ իր ելույթում անդրադարձավ Հայաստանի Հանրապետությունից Արցախին տրվող օգնությանը եւ հենց այդ ժամանակ էլ արեց մի շարք մանիպուլատիվ պնդումներ։ Փաշինյանը հայտարարեց, որ Արցախի բյուջեն երբեք ավելի մեծ չի եղել, քան այժմ է, եւ դա շնորհիվ Հայաստանի կառավարության աջակցության։ Ըստ Փաշինյանի 2021 թվականին Հայաստանի կառավարության բյուջետային աջակցությունը Արցախին աննախադեպ է եղել իր մեծությամբ։ Նախ ընդգծենք, որ յուրաքանչյուր տարի Հայաստանից Արցախին տրամադրվող աջակցությունը ըստ էության ոչ թե աջակցություն, այլ բյուջետային վարկ պարզապես շատ ցածր տոկոսադրույքով։ Վարչապետի հայտարարությունն այն մասին, որ Հայաստանի կառավարությունը երբեք այսքան մեծ աջակցություն չի ցուցաբերել Արցախին, բացարձակ իմաստով ճիշտ է։ Սակայն տրամադրվող աջակցության ծավալների մեծացումը 2020-ի պատերազմից հետո նպատակ ունի մեղմել Արցախում պատերազմից հետո սկսված ծանր սոցիալական պայմանները, այլ կերպ ասած՝ պատերազմի հետևանքները։ 2021 թվականին Արցախի բյուջեով նախատեսված Հայաստանից ստացվելիք բյուջետային վարկը կազմում էր 64.7 միլիարդ, այսինքն ավելի քիչ, քան դրան նախորդող տարում էր։ Իսկ վարչապետի հնչեցրած թվերը ներառում են ինչպես բյուջետային վարկերը, այնպես էլ տարբեր սոցիալական խնդիրներին ուղված գումարները։ Հետաքրքիր են նաև ոչ միայն բացարձակ թվերը, այլև Արցախի բյուջեի եւ Հայաստանի աջակցության հարաբերակցության մասին Փաշինյանի համեմատությունը։ Մինչ պատերազմը Արցախի բյուջեի մոտ կեսն էր տրամադրվում Հայաստանի կողմից, եւ ինչպես նշեցինք, նախորդ տարի հատկացված գումարների մի մասը ոչ թե բյուջետային վարկի շրջանակներում են տրվել, այլ տարբեր սոցիալական ծրագրերի միջոցով։ Իսկ հաջորդ տարվա համար դեռ միայն 144 միլիարդ դրամի աջակցության մասին են խոսքնում, որի մասին հիշատակված է հենց բյուջեի նախագծում։